Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Խնդիրը միասնական է։ Խնդիրը միասնական խնդիր է։ Հալա ինչ օրենքներ է, ինչ ա, չեմ Մի հասկանում։ րոպե, մի րոպե։ Մանուկյան ջան, մի հատ իրանց ասեք, որ երեք-երեք այնպես մարդիկ են, որ շատ լուռ, համբերատար լսելու են իրանք ինչ են ասում։ Հա, միանշանակ, էդ եմ Բայց ասում։ վեց նույն պատասխանը պիտի մեկ ալ լսեք։ Տարբեր շենքեր եղան։ Տարբեր շենքեր են, դրա համար երեք հոգի Իրանք բարձրանան, Մենք իջնեն, հետո մյուս միավոր երեքը։ ենք։ Նույն հասեի տակ Իրանք ա։ մեկ Նույն միավոր են հասեի համարել տակ ա։ այդ երկու շենքը։ Նույն հասեի տակ ա։ Նույն հասեի տակ ա։ Նույն հասեի Այո։ տակ ա, որ Լավ, երկու կարող շենքը իրանք լիազորվածություն Հեսա մի րոպե մի հատ ունենան, էլի։ կարգավորենք, իրանք Հա, ճիշտ են հասկանան։ կարգավորենք։ Խնդիրն ա։ Հա, Երեք, նույն երեք, խնդիրն ա։ նույն խնդիրն ա։ Ու մենք էլի ա եղել, որ երեք-երեքով բարձրացել ենք վերև։ Այսինքն այդ նիստը որ կայանում ա, տեղ, թե ուրիշ սենյակ։ Կազմակերպենք սենյակները, ձեզ Չէ, հա, երեխեք, ժողովուրդում գնալ չկա հանգարտ։ Որոշել եք ովքեր են 6 հոգի։ Հա։ Շատ բան։ Հիմա 4 4 ասում է, 3։ Դե նախ երկու երկու էին ասում, հիմա իրեք իրեք են սարքել։ Ոչին ա եղել։ Հիմա մենք մի հոգի է բերենք, Եկա, ինչ ես անում։ Չի եկե, օնլայն ա մեր։ Չէ, հիմա տենց ա, երեք-երեք տեսենք իրանք մեզ ինչ կպատասխանեն։ Որ համ փողը, փողի հարցը, ամեն հարցը տարիքից հետո բոլորը Վեց հոգու շատ չէ։ Հոп, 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 վեց հոգի շատ Ոնց ես դու հոգի մարդ ես։ Ուր ա վեց հոգի մեջ։ Մարդը մի խախտենք։ Ժողովուրդ ջան, առանց Խախտենք, մենք նախապես պայմանավորվածություն Նախապես համաձայնեցնենք։ Նախապես Ժողովուրդ ջան, պայմանավորվածություն եկեք չխախտենք։ Հա, բայց վեց հոգու մեջ ես կամ։ Եկեք, դուս եկեք։ Կանգնած ենք, բա համաձայնության գայեք։ Ժողովուրդ ջան, վեց հոգին մտել է։ Խնդրում եմ, դուք եք որոշում, Մուտքը բացեք, էլի քաղաքացիներ են օգտվում։ Պահպանության ծառայությունից։ Համեցեք, էլի ժողովուրդ ջան, եկեք Ես իրավասու չեմ ձեր հարցերին պատասխանելու։ Խնդրում եմ բոլոր հարցերը դիմեք ոստիկանության լրատվական միջոց։ Համեցեք, դուք մուտքը բացեք, էլի, հա, ժողովուրդ ջան, գնացեք, քաղաքացիները սպասում են, արդեն վեց հոգի ընդունել, ինչպես։ Լրագրողները ուզում են մտնել ներս։ Ոչ, ոչ։ Բայց ինչու՞մն էր պատճառը, վեց հոգու մեջ ես էի։ Նախօրոք Մի հատ որոշել եմ, ես խոսում եմ լրագրողի հետ։ Դե խոսում եք, հիմա իրանք որոշեցին, որ այդ վեց հոգին իրանք են։ Ձեր շենքից մարդ կա այնտեղ երեք հոգու մեջ։ Իսկի չհասկացա ով մտավ։ Նույն հարցն է ամեն դեպքում սպասեք։ Մուտքը մենակ Եթե բացեք, կարելի է ինձ էլ բաց Մի քիչ հետ էլի, լրագրողներ ջան, մի քիչ հետ մուտքը բացեք, օգտվում են քաղաքացիները։ Հասկացանք, բայց վեց հոգի են ուզել, վեց հոգին է մտել են։ Արդեն մտել են, էլ քննարկման բան չկա, խնդրում եմ, համեցեք մուտքը բացեք, Որ ձեր մեջ չեք կարող որոշել։ աշխատանքային պրոցեսը Ժողովուրդ ջան, դուք ձեր մեջ չեք կարող որոշել վեց հոգի Հա, ովքեր բայց մտել ես խոսում էի, Դե բա մենք ինչ, մենք վեց հոգի, ասում մեկ Վերջ, էի վերջ, ուղարկում։ լավ, վերջ, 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 արդեն մտել են, վերջ։